Շավարշ Կարապետյանը խորհրդային եւ հայկական սպորտի բացառիկ դեմքերից էր։ Նա եղել է աշխարհի ռեկորդակիր 11 անգամ, աշխարհի չեմպիոն 17 անգամ, Եվրոպայի չեմպիոն 13 անգամ եւ Խորհրդային Միության չեմպիոն 7 անգամ։ Սակայն նրա կյանքի ամենամեծ հաղթանակը կապված չէ մեդալների հետ։ 1976 թվականի սեպտեմբերի 16-ին Երևանում տրոլեյբուսը ընկավ լիճը, մոտ 10 մետր խորության վրա, որտեղ հայտնվեցին 92 ուղևոր։ Շավարշը, լինելով ընդամենը 23 տարեկան, սուզվեց սառը և կեղտոտ ջուրը, կոտրեց տրոլեյբուսի հետևի ապակին և ավելի քան 20 րոպե շարունակ դուրս բերեց մարդկանց։ Նա փրկեց 20 կյանք։ Այդ սխրանքը նրան արժեցավ ծանր երկկողմ թոքաբորբ և արյան վարակում, ինչի հետևանքով նա այլևս չկարողացավ վերադառնալ մեծ սպորտ։ Սակայն նա դարձավ մարդկային արժանապատվության և անձնազոհության խորհրդանիշ։ Ամեն օր մի կտոր հիշողություն։